Բարև ձեզ, Civil Net-ում լուրերի հերթական տոնական թողարկումն է։ Ձեզ համար կաշխատեմ ես, Գանե Խաչատրյանը։ Անկախությունից 20 տարի անց Հայաստանը դեռևս ապրում է երկու փակ սահմանների պայմաններում։ Արտաքին աշխարհի հետ կապի գլխավոր միջոցը Զվարթնոց միջազգային օդանավակայանն է, որը կարևոր դերակատարություն է ունեցել Հայաստանի համար հատկապես դժվարին տարիներին՝ երկրաշարժի և պատերազմի ժամանակ։ Հայաստանի Զվարթնոց օդանավակայանն այսուհետ տարածաշրջանում ամենաարդիականն է։ Այն արտաքին աշխարհի հետ կապի կարևոր միջանցքներից մեկն էր դեռևս խորհրդային միության ժամանակ և իր հնարավորություններով զիջում էր միայն մոսկովյան օդանավակայանների։ 20 տարի առաջ Երևանից հիմնականում թռիչքներն իրականացվում էին Մոսկվա, օրեկան կազմելով 10-14 չվերթ։ Զվարթնոցն ուներ ԻԿԱՕ երկրորդ կատեգորիայի կարգավիճակ։ Դա թույլ էր տալի մեզ կլոր տարի համարյա անկախ եղանակներից ընդունել օդանավերը, ու դա մեզ շատ օգնեց երկրաշարժի ժամանակ։ Շրջափակման և Ղարաբաղյան պատերազմի տարիներին օդանավակայանի դերը չափազանց կարևոր էր, այն հիմնական օղակն էր ռազմամթերք և դեղորայք ստանալու համար։ Սա տարիներ առաջ, իսկ այսօր… Այսօր Զվարթնոցն ունի միջազգային չափանիշներին համապատասխան նոր տերմինալ և պատրաստ է տարեկան սպասարկել 3.5 միլիոն ուղևորի։ 2002 թվականին Զվարթնոց միջազգային օդանավակայանի կոնցեսիոն կառավարումը ստանձնելուց հետո Արմենիա միջազգային օդանավակայաններ փակ-բաշխտիրական ընկերությունը նախաձեռնեց Զվարթնոցի վերանորոգման ծրագիրը։ Ընդհանուր բան գաղափարը չենքի, շատ պարզ այդ սպասարկումն է, եմ ասում, հիմնական են լուծումը, որ ունեցել են ճարտարապետները, ինչն է, որ ուղևորը միշտ մի ուղով անցնի։ Այսինքն 5 կլորի համեմատած, օրինակ, խնդիրը ինչ է եղել մեր մոտ։ Ուղևորը հաճախ փնտրում էր, թե ոնց պետքա դուրս գա, որտեղ է մուտքը, որտեղ է ելքը, ստե այդ խնդիրը չկա, այսինքն ուղևորը ժամանեց, դուրս եկավ, ընդհանուր գոտի, չեմ, օգտվեց որոշակի ծառայությունից կամ չօգտվեց, այնուհետև պարկինգը իր դիմասն է հենց։ Նոր համալիրի կառուցման նպատակներից է օդակայանի գրավչությունն ու հարմարավետությունը։ Հատկապես կարևոր է, որպեսզի ուղևորները, որպես տարածքի երկիր, նախընտրեն Հայաստանը, ինչն էլ կնպաստի երկրում զբոսաշրջության և տնտեսության զարգացմանը։ Ուղևորի համար, որը տուրիստա և որպես տրանզիտային երկիր է Հայաստանը օգտագործում, այս պայիս մենք նաև նման ուղևորի համար ապահովված ենք ամեն ինչով։ Եթե ուղևորը գա Հայաստան, մնա մի քանի օր և մեկնի ուրիշ երկիր, բոլոր պայմաններով մենք ապահովված ենք։ Ստրատեգիկ շատ լավ կետում է գտնվում Երևանը, ու իսկական օդային խաչմերու գա, ու հյուսիսային հարավ թռնողների համար, ու արևելքից արևմուտք թռնողների համար։ Այսպիսով Հայաստանն ունի տարածքի երկիր դառնալու հիմնական պայմանները և անհրաժեշտ է նաև գրավչություն ստեղծել օտարերկրյա փոխադրողների համար, որպեսզի նրանք տարածքի թռիչքների համար նույնպես նախընտրեն Հայաստանը։ Գայանե Սելիմյան, Սարգիս Բուղադարյան, Civilnet։ Հայաստանի Հանրապետության անկախության 20-րդ տարեդարձի և Էրեբունի Երևան տոնակատարությունների շրջանակում այսօր ողջ օրվա ընթացքում անցկացվելու են տոնական միջոցառումներ, դրանցից մի քանիսն արդեն մեկնարկել են, որոշները կմեկնարկեն ավելի ուշ։ Այս պահին Ազատության հրապարակում ընթանում է մանկական համերգ, օրվա տոնական միջոցառումների ընթացքին հետևել է մեր նկարահանող խումբը։ Այսքանն այս ժամի համար, հետևեք Civilnet-ի տոնական թողարկումներին։ Անտարում Հայաստանը այնպիսի հաջողությունների հասա, որ ուրիշ երկրներ 100 տարի է պետք, մենք 20 տարում այդ ամեն ինչը ստեղծեցինք։ Մեր նախնիները մեզ համար կրվել են, որ մենք հիմա անկախ լինենք, ազատ ապրենք